Kastiyara gutyunu, aşkaris amenen papuk, amenen tıjvar, yev amenen al noviragan korzne. Anor betke modenal mez ışkuşutyamp, yev yer yugazutyamp. Vorbesi yete yer pek çeşineng, kone çıkanteng. Gıse, Mardiros Nalbandyan, getronagani araçin donorenlerin. Nalbandyani gıhaçorten anvani temker, min Bedros Adruni. Hampavavur matematikosu, gırtagan magartagi gohkin, մեծ հոգածություն ցույց կտա նաև ուսանողներու առողջությանը։ Իր շրջանին դիմնվի վարժարանի հասարակական ճաշիտությունը երաժշտության ընդերակցություն։ Ավանդությունը, որը դժարունակվի այսօր այդ։ Սասունցի մայրիկյուն ուրախությունը աննախընթաց է այդ օր, երբ տկալ միսկ չավելնար իրենց պատրաստած ճաշեն։ Թերասի դղա կորչորչվեց ամանունք, որոնց համար անմոռանալի է այդ օրերուն շուրջ բոլորի բաց տերասը և անվերջ շինված կուրտե կնթակները։ Թերասի դրակը սակայն ըստացան մարզական բադվապեր մրցանակներ։ Հաբավարժարանին առաջնահերթ առաքելությունը, հայ վարժարանը ի դարբերություն երվիս մյուս բոլոր նախագրթական և երկրորդական վարժարաններու իր ձրագրին մեջ ունի հայերենի և գրոնի տասաժամեր, համապատասխան թրքերեն նման տասինում։ Ուսուցիչներ, կիրացելով իրենց մայրենին և մշակույթին կարևորության, գճանան լավակում ստասավանդել իրենց պատասխանատվության հասնված այս տասերը։ Երեք տարի ընդեր վարժարանի մեջ կկործակրվի Անադոլու լիսենուրու համահավասար Ուսման ձրակիր, ըստ որու անկլիերենը շապատական 22 ժամով ձանրագշվե նախաբագրաստական թասարանի և 8 ժամով լիսե առաջին թասարանի մեջ։ Բացի համայնքիս ուսուցիչներն, զուբաշտոնավարեն նաև Գղազիչի և Մարմարա համալսարանեն անկլիերենի թասախոսներ։ Տպապանությունը և բնական գիտությունները կթասավանդվեն ծերունհաս ուսուցիչներուն կողմէ գիտական խրճմտությամբ մեծ մասամբ մայրենիով։ Ի բանջիլ հարգին գազմը գզորացրի բետական վարժարանները ուսուցիչներով։ Գիտության ուսուցիչները գոգտակորձեն աշխատանոցը։ Անոնք տասերը տուսալ սիրահուժար գդրամատրեն իրենց ժամերը հավելյալ բացատրության պետք ըսկացող դրոց։ Գրտական գնորենության կողմի բաշտունի կոչված փող տնորեն նուվեց ուսուցիչներ գբաշտունավարեն ներթաշնագորեն հետևելով վարժարանի ուսուցման ծրակին և դարկուսարքին։ Անոնք են Հուտնեզի և քրագանության, աշխարակության, բադմության, ընգերապանության և պարոյակիրության ուսուցիչներ։ Գետրոնագանը ընդհանրապես կնիշվի իբրև գիտական ջուրերու աշակերտ հասցնող վարժարան։ Մինչ հոն լեզվական, գիտական տասերու առընթեր, նույնքան կարևորություն կգրվի ընգերային գիտությանց և արվեստի տասերին։ Դրոց մոտ քեղարվեստական ճաշակը և մտածելու կարողությունը զարգացնելու ճանաչման։ Դրանքը ոչ պարտադիր, այլ ընդրովիկ մասնակցին քեղարվեստի տասերեն ունի։ Ներգա 2002-2003 տարի շրջանին սկսյալ գետրոնագանի մեջ կտասավանդվի նաև երկրորդ օդար լեզունը։ Լեզվի ջուրի աշակերտներ բարդատիր, իսկ մյուսները ըստ պապակի գեհեդևին ֆրանսերենի։ Համագարչի աշխատանոցը բաց կվահվի տասերը թուրսալ, հոն աշակերտներ դոկտորին նաև համացանցեն ինտերնետեն վարժարանի համագարչային կրության պատասխանատուին աջակցությամբ։ Հոգեպան ուղեցույցի ներկայությունը անհրաժեշտ կնկատվի վարժարաններու անձնագազմին մեջ։ Հոգեպան ուղեցույցը և իր ընկերապան օգնականը մոդեն գերդակրկրվին դղոց հոգեգան ընկերային արծերով։ Անոնք ամեն ամիս կկումարեն նաև վարժարանի աշակերտական խորհուրդը, որում որոշումները նկատի կառնվին ուսուցչած խորհրդին կողմէ։ Փոքր բազմաթիվ հետաքրքրություններ մշակելու մեջդ, որպեսզի մեգեն զրկված ադեն, թշպախ չսկաս ինքզինքդ, գսե մանգավարժ տասլիարակ ուսուցիչ Հովհաննես Հիմպլյան էպենդի։ Գետրոնագանի արդաթասարանային աշխատությունները դղոց պապակին համացային գծրակրվին ուսուցիչինը հսկողությամբ։ Թբրոցեն ներս կամ թուրս կդարվին այս աշխատությունները մասնակերպներու ևս հսկողությամբ։ Ջադրակ, թադրոն, մարմնամարզ, երաժշտություն, կզակրություն, լուսանկարչություն, համագարկիչ, գիտություն, փիլիսոփայություն, զբոսաշրջություն, քրատարան և հրադարակչական աշխատություններ։ Գետրոնագանի ամենն պատմական անգյունն է սրահը։ Կարևոր անցյալի դեր վարժարանին բադերին իսկ աշակերտության և ուսուցիչներուն վերսկեն անոնք գլխավորությամբ հիմնադիր Մերսես Վարժավետյանի, ուսուցիչներ, դնորեններ, շրջանին երևելի դեմքերը և երեց կետրոնագանցիկ, օրինակ անդիսանալով իրենց կեցվածքով և գործերով։ Վարժարանի 1913 տարի թիվի ուսուցչած ցանգին մեջ կհանդիպին Կոմիտաս Վարդապետի անվան որպես ցայնակրության ուսուցիչ։ Վարդապետին այս տաշնագին շուրջ մարզած կետրոնագանի փոքրիկ խումբը գորիզը գազմերը անոր 300 հոգիներով և սեր երջախույթին։ Այս պատմական մթնոլորտի մեջ աշակերտներ գեհեդևին հանդիսություններուն, հանախոսություններուն և կամ գտիվեն ժապավենն է։ Բարձություն, հստակություն, գրգնություն, առարգայականություն և համբերություն, ահա գլխավոր դարերը ուսուցման գործին հաջողության։
Մանգավարջ ուսուցիչ քրող Բահրամ Գուրմայանի ուսուցման այս հասկացողությունը գդիրե գետնորականի ուսուցիչներում չէ։ Անոնք տասական ուտնորդի մեջ գպատրաստվին իրենց տասերին, դանելով անհատական, խմպական աշխատանք կամ օգտվելով թաթարի բահերեն գմշակեն ընգերային հարաբերություններ։ Նորեր գզորացնեն նաև իրենց հայերենը փորձարարման օգնությամբ։ Ուսուցչական կազմը գպատրաստվա 25-11 այլ 35 ուսուցիչները։ Գետնորականի նախապատրաստական և լիսեի 4 տարվան շրջանի ուղեհետևին 191 աշակերտներ, 114 աղջիկ և 78 մանչ հաշվելով ամենապազմանդամը հայկական 5 լիսեներին։ Գրթական կորձին որակավոր և լուրջ ուսուցման անհրաժեշտ դարրեր են մեկն է նաև պարտուղարությունը։ Ձնողած միությունը հերթական իր հավաքույտներով դիտադարե օգտաշատ աշխատություն։ Ձնող սիրահոժար գպերեն իրենց աջակցությունը, նույնիսկ իրենց դղոցը շրջանավարտութենե հետո։ Որպես հարազատ ասկային վարժարան, գետրոնականը միշտ ծոլացուցեր է ասկին թիմաքիցը, անուր էտ միասին ունեցեր է նգում գամ պարկավաչ պարավոշ օրեշ, միշտ անպաժան մեկ մասնի գրլալով ասկին։ Գետրոնականը իր ոչ տաղային վարժարանի, այլ համայնքային վարժարանի հանքամանքովը մոդեն արնչված է միշտ բոնսայ ուսումնական գյանքովը, քանի որ բոլոր թաղերեն աշակերտ կընդունի ան։ Այո, այսօրով 16 դարվան իր փառավոր հարուստ անցյալովը ան գիչալա գադարել իր արաքելությունը, իր փունդիրոջ բոնսայ համայնքին նյութական և փառավորական կարելիություններում ներքև։ Գետնորականի երբեմն Նիսան այժմու երիտասարդ ուսուցիչ և ուսուցչուհիներ դարբեր ըսկացումներով դոկորված իբրև պաշտոնագից իրենց նախկին ուսուցիչներուն գպերեն երիտասարդական խանթը մեր գրթական կյանքիներս պաշտոնավարելով նաև զանազան վարժարանների մեջ։ Ես Հակոբ Մանիկոյան, 13 տարևոր գետնորական վարժարանի մեջ ուսուցչության պաշտոնի մեջ եմ, և շատ կոհեմ, որ դպրոցից մեջ, այսինքն շրջանավարտ եղած դպրոցից մեջ ուսուցչություն գնեմ, որ ասիկա արդեն ամենամեծ երջանկությունն է, ընկերներս ալ իրենց կարծիքները պիտայտնեն։ Ես աշակերտության շրջանիս մեջ շատ բաներ ստացա հոսքի, շատ բաներ արի, ուզեմ գոլ, որ ամոնց փոխարենը գարենամ դալ փարելավելու համար մեր դպրոցները։ Ես Այն Ալեքսանյան, վեց տարի այս դպրոցի մեջ շատ լավ օրեր անցուցի, լավ գիտելիքներ սովորեցա և այն գիտելիքներն ու մեզ նոր աշակերտներուն փոխանցել ուզեմ։ Ես Նաթարի Վադաց, այս վարժարանին, այսինքն մեր վարժարանի մեջ երկրորդ տարիս է, որ ուսուցչություն գնեմ, անշուշտ ուրախ և հպարտ եմ, որ մենզի այս առիթը դրված է և շնորհակալություն գայտնեմ։ Գետնորականի ներքին սպասարկությունը վստահված է վարժարանի հին շրջանավարտներին Բարոն Գարոյին, թռնել մութ գործողը նախ դիմավոր է ինք, ապահովության կամերայով ճշտել է հետո այցելուին ինքնությունը։ Ինք պատասխանումի է նաև ընդհանուր բաքրութենեն, ճաշարանեն, մինչև իսկ դուղոց ապահով երվող դպրոց մուտքեն և սերվիսներով դպրոցեն հեռանալեն։ Վարժարանի մուտքին դեռ առաջին հարկ չբարձրացած մարմարիոնի վրա զետեղված է հիշատակարանը։ Իբացում են գետրոնական վարժարանիս ու նվիրեցավ իր բարձրակույն գրթություն հայ ուսանողած, իր 1 սեպտեմբեր 1886։ Գետրոնականի խորհրդանիշը տարծող բազմական թռնեն հազարավոր հայ բադամիներ մուտք գործեցին մարդ ըլլալու մտորումով։ Ազգային գետրոնական վարժարան գառուցյալ արդյամբ Սուրբ Լուսավորիչ եկեղեցուհուց Ղալաթյա։ Թեև ինք չտեսավ, բայց վերջապես գործադրվեցավ Մերսես Պատրիարք Վարժավետյանի պատգամը։ Այս ազգը ուսման և գիտության պետք ունի, եթե միտք ունենայինք, այսպես չենք ըլլալ։ Այս հեռանգարով առաջարկեմ, որ գետրոնական անունին տակ երկրորդական բարձրակույն վարժարանն հիմնենք միտք թարթնելու համար։ Ուզեմ, որ գետրոնականը զորավոր հաստատություն մոռանա։ Ես դպրոցներին կսպասեմ ազգին բարգությունը։ Հայկական առաձը գսե, ժողովրդական շահվածը կուլտուրանքով կբախվի։ 1391-ին Ղրիմցի վաճառականն ու ժենովացիները քներով կետինը դարուցել Բուդա Ղալաթյա Սուրբ Գրիգոր Լուսավորիչի եկեղեցին։
Հազար 863-ին Իգերեսպո Պագին մեջ կորձող ամենաթուրքչյան նախագրտարանի դեսուչ Խասկուրցին Ստեփան Փափազյան առաջ կքշե գետնական վարժարանի հիմնելու խաղապարը Գալատիա մեջ։ 1874-ին Պատրիարք Կինուրգի Խասկուրցին Երսես Արքեպիսկոպոս Վարժավետյան ուսումնական խորհրդի ադենաբեդությունը Գուստավի Փափազյանին։ Նույն դարին գբադայի Գալատիա մեջ ծրտեղ վարժարանի շենքն ալ գտնվեցի։ Արտի շենքը գկարուցվի 1876-ին։ 1882-ին Վարժավետյանի մեծ չանքերով դիտադարվի վարժարանի նվաստ առաջին անկանալությունը։ Ասկային ժողովը 1884-ին ծրագիր օրինացողն է որոշել Գալատիա երեցին Փագին գտնված վարժարանը վերածել ասկային գետրոնական բարձրակին ուսումնարանին։ Ըստ կանոնակին գետրոնական պիտի ընդունվեր ամեն հայ բանանի, որ ուներ նախագրտարանի վկայական և որ պիտի հաջողեր քննության։ 18 հոկտեմբեր 1884-ին Ներսես Վարժավետյան գլախչանի։ 1885-ի տեկտեմբերին գետրոնականի խնամակալությունը գումար է իր առաջին նիստը։ 1 սեպտեմբեր 1886 Փածուն ազգային գետրոնական վարժարանի նախագահտարանի վերակառուցյալ շենքի մեջ Հարություն Բադյար Վեհաբեդյանի օրոք բազմական թուրը գտածվի 64 ուսանողի առջև, որոնք հաջողած են ուտ գործել քննությամբ։ Դոնորենն է Խասկուրցի Մինաս Շերազ։ Արևելք օրաթերթը 6 սեպտեմբեր 1886-ի քիլին մեջ դարձականքի գետրոնականի փածման նուրը։ Թաղային վարժարանք պետք է որ աշակերտ հասցնեն գետրոնական վարժարանի ընթացքին հետևելու գարով։ Եթե թաղային վարժարանից վիճակը չփարգոթի, ազգը չի գնարկաղել ամեն օգուտ գետրոնական վարժարանին։ 18-րդ թարուն սկիզբը դարոնի Ամուր Բունովանքեն Հովաննես Պավիշեցի Մագանվալյանուն գորոտ Վարդապետ կցերնացրեց Սուրբ Կարավետ Մուրադադու Վանքի մեջ, ան Գուկաբոլիս և դա անտիսանա Ռահվիրան Արևմտահայության զարթոնքին։ 1715-ին դիմներ Բոսո առաջին բարձրակին վարժարանը, Ուսկիդարի Սուրբ Կարավետ Եկեղեցու Հովանիի ներքև։ Հասակով փոքր, հոգիով հսկա այս պատրիարքը գնընչե Գալատիա Եկեղեցու ներքևի մատուրը։ Բոսայի մշակութային գանտերին իր լեցուցած յուղը գպոցավարի մինչև այսօր։ Գանտերին ընդունված ցետիգաթիլ չէ, ապրում է ու գյանք, ու իր փոցերը դիպչանքին երբեք, թարգ, հավետ ծանում, վար բահովներին։